Չնայած երկու հազար 21 թվականը շատ խոցելի, ոչ այնքան բարենպաստ տարի էր մեզ հայերիս համար, այնուամենայնիվ այն իր բացասական ազդեցություն է թողել նաև հայկական շոու բիզնեսի ներկայացուցիչների վրա, քանի որ հայտիներից շատերը 2021 թվականին հանդես եկան պասիվ և միապաղաղ գործունեությամբ։ Արմլուր լրատվական հատուկ իր ընթերցողների համար ներկայացրել է ամենապասիվ 5 աստղերին։ Առաջին հորիզոնականը գլխավորում է սիրված երգիչ Էրիկ Կարապետյանը, ով վերջին տեսահոլովակը ներկայացրել է 2020 թվականին։ Երկրորդ պատվավոր հորիզոնականը վայելում է Ռազմիկ Կամյանը, ով վերջին տեսահոլովակը ներկայացրել է 2020 թվականին, սակայն 2021 թվականին թողարկել է մի քանի երգեր։ Երգչուհի Անահիտ Սիմոնյանը, ով վերջին տարիներին այնքան էլ ակտիվ գործունեություն չէր ծավալում, վերջին տեսահոլովակը ներկայացրել է 2 տարի առաջ։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ երգչուհի Ալլա Լևոնյանը վերջին տեսահոլովակը ներկայացրել է 2 տարի առաջ։ Երգչուհին այժմ նախընտրում է զբաղվել բիզնես գործունեությամբ։ Մեր այսօրվա հնգյակն ամփոփում է ռեփեր Միշոն, ով իր վերջին տեսահոլովակը ներկայացրել է 2020 թվականին։ Շարունակելի